Նախորդին Ստեփանավան ներկրված ծննդամթերքի Բաշխումը ինչպես նախապես խոստացվել էր սկսվեց այսօր, ինչպես Տաշիրում, այնպես էլ Ստեփանավանում Բաշխման կետում վաղ արավոտից հերթեր են գոյանում։ Հիշեցնենք, որ ծննդամթերքը տրամադրվում է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից 32-րդ ընտրատարածքի բնակչությանը, ինչպես նաև նախադպրոցական ուսումնական բոլոր հաստատություններին։ Տաշիրում ծննդամթերքի Բաշխումն արդեն ամբողջությամբ ավարտված է, Ստեփանավանում եւս գործընթացը կտևի այնքան, մինչև վերջին մարտը ստանա օգնությունը։ Հիշեցնենք նաև, որ սննդամթերքը տրամադրվում է Փարոս համակարգում գրանցվածներին, սակայն ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի որոշմամբ բոլոր նրանք, ովքեր գրանցված չեն, բայց ունեն օգնության կարիքը, կարող են դիմել իրենց համայնքում Բաշխման կետեր եւ ստանալ օգնությունը։ Թե ինչու նաև սոցիալական հանապով ցուցակներից դուրս ենք տալիս մարդկանց, որտեղ գիտեք ինչ, չնայած այդ համակարգը բավականին արդյունավետ աշխատում է, ահագին երկար տարիներ իրոք բավական նոգնել է մարդկանց, բայց դեռևս կատարյալ չէ եւ երբեմն իրոք կարիկավոր մարդիկ դուրս են մնում այդ ցուցակներից, ուստի պատգամավորը հանձնարարեց, որ եթե մարդը գալիս է դիմում է, ուրեմն նա կարիք ունի եւ մենք անպայման այդ մարդկանց նույնպես ընտանիքներին կհատկացնենք մեր աշխատ օգնությունը։ Եզրակացությունը ճիշտ էր, Ստեփանավանում եւս բազմաթիվ էին օգնության համար դիմողները, պատգամավորի Տաշիրի գրասենյակից վստահեցնում են, որ բոլորին կբավականացնի նախատեսված 120 տոննա եւ ավելի սննդամթերքը, անհրաժեշտության դեպքում էլի կներկրվի։ Շնորհակալություն մեր Կարեն Կարապետյանին մարդասիրական օգնության համար։ Спасибо Карен Карапетяну, ни русских, ни армян никого не обижает, всем помощь даёт, бедным, богатым всех обеспечивать. Այսօր Ստեփանավանում սննդամթերքի ետևից էին եկել նաև նախադպրոցական ուսումնական հաստատությունների պատասխանատունները, բոլոր մանկապարտեզները ստացան հասանելիքը, տնօրենները վստահ են, սննդամթերքը կնպաստի, որ փոքրիկները հավելյալ սնունդ ստանան։ Եվ սա իհարկե առաջին անգամը չէ, բազմից անգամ երկարատև տարիներ տրվում է այս օգնությունը։ Չենք զարմանում այսօրվա այս օգնության, քանի որ սա միշտ եղել է, ամեն տարի երեխաներին աջակցում են։ Առաջիկա օրերին սննդամթերք կներկրվի նաև 32-րդ ընտրատարածքի մյուս համայնքներ, այլ համայնքներում Բաշխման օրերի մասին ֆորտունան լրացուցիչ կտեղեկացնի։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Աշիկ Հարությունյան, Մոլորակ, Ստեփանավան։